Ես մտածում էի, որ մեր ապարանցիները շատ ճիշտ համայնքի բնակիչները, ոչ թե ապարանցիները, իրանք իրանք ճիշտ գնահատականը տալու էին։ Դուք գոհ եք արդյունքներից։ Այո։ Ձեզ համար ինչ է նշանակում այս արդյունքը։ Համախ առհասարակ ընտրող ներքվեն վստահել է ձեզ, դա որքանով է պարտավորեցնող լինելու և որքանով է նպաստելու կրկնակի իրականացումը։ Միանշանակ, միանշանակ պարտավորեցնելու կրկնակի, ինչի մասին է խոսքը, ինչ էիք ասում դուք։ Ես հարցնում եմ, ինչ է նշանակում այս արդյունքը ձեզ համար, դուք ոնց եք վերլուծում այս արդյունքը, ինչ եք վերադարձնելու մարդկանց։ Մեծ պատասխանատվություն ամենաառաջին է և այս կիսատ աշխատանքները շարունակելու ենք։ Իսկ պարտված թիմի հետ համագործակցության եզրեր տեսնում եք։ Մեր ապարանցիներն են, ինչի մասին է խոսքը։ Վերջնական թվերը կան, պարոն Եղիազարյան, հայտնի են արդեն։ Մելքոնյանը գիտի։ Ունենք նախնական հաշվարկը, ընտրողների կարծեմ 11,500 ընտրողներից, ովքեր մասնակցել են ընտրություններին, 7,500-ը տվել է մեր դաշինքին։ Եվ 3,000, կարծեմ, եթե չեմ սխալվում, 500-ի կողմը հակառակոր դաշինքին։ Այս թվերը նաև պարտավորեցնող են, այո, Եղիազարյանը ավելի մեծ պատասխանատվությամբ անելու է, նա նաև բոլորի ամբողջ համայնքի բնակչության ղեկավարն է ընտրված այս պայմաններում, բնականա տեսել եք ապարանը ինչքան է շենացել այս տարիների ընթացքում, հիմա էլ ավելի թափով է շենանալու։ Բոլոր Եղիազարյան, երկու ձեի առաջին գործը, հա, այսպես ունեք արդեն աշխատանք, ինչից եք սկսելու, ինչներ որ կիսատ եք շարունակելու ենք, հա, աշխատանքներ ունենք, այնց լիքը բաներ ունենք, մանգա պարտեզներ ենք սարքելու, էլի։ Եվ ես շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր համայնքի ընդհանուր բնակիչներից, համ մեզ չընտրողներին, համ մեզ ընտրողներից, իրանց բոլորի շնորհակալություն եմ ես հայտնում, ու եւ ուզում եմ երկու բառ ավելացնեմ, թող ոչ մի քաղաքական ուժ այս հաղթանակը չվերագրի իրան, սա մեր ժողովրդի, մեր համայնքի, ապարան համայնքի հաղթանակն է, ոչ մի քաղաքական ուժ, թող ոչ մի դիվիդենդ չավաքի, այսքան բան, շնորհակալություն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, սուրբ եղեցեանուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինքս եղել գրի, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեր թողուք մերոց պարտապանած, և մի տանիս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարել, զիքոյ արքայություն և զորություն և բար Քավիտյանը Սավիտենից, ամեն։ Օրհնյալ լինենք Սուրբ Հոգու շնորներով, գնանք խաղաղությամբ, մնանք խաղաղությամբ, և Տեր Հիսուս Քրիստոսի շնորը մեզ ու մեր երկրի հետ, հիմա և հավիտենապես, ամեն։ Ամեն։